Արգելի բարեկամներ, եթե կան քաղաքական ուժերի կամ շարժումների ներկայացուցիչներ, որ ասելիք ունեն, իրենց կարող են ազատ զգալ, դեռևս այդ հնարավորությունն ունենք. Ես սկզբում շատ կարճ խոսեցի ներկայացնելով մեր դիրքորոշումը, ովքեր որ կրկնում եմ քաղաքական ուժերից կամ շարժումներից ցանկություն ունեն, կմոտենան պարոն Սարուխանյանին, Գագիկ Սարուխանյանին, և դեռ հնարավորություն կունենան. Մեր ելույթ ունեցած ընկերներից, ովքեր որ կամենում են ինչ-որ բան ավելացնել, նրանց նույնպես պիտի պարոն Սարուխանյանին ասեն. Առայժմ միայն մի ճշգրտում կատարեմ. Ես որևէ մեկի դիրքորոշումը, որևէ քաղաքական ուժի դիրքորոշումը գնահատելու իրավունքին չեմ վերապահում, բայց ճշմարիտ արձանագրել և մատուցելը, դա մեր պարտքն է որպես ինչ-որ չափով համակարգող այս փուլում, բայց կրկնում եմ ինչ-որ չափով. Ռաֆայել Համբարձումյանը խնդրեց ավելացնել, ևս մեկ անգամ ելույթ ունենալ չկամեցավ ավելացնել, որ ինքը կոչ է անում, որ մենք, ինքը ճիշտ է համարում, որ մենք տրամադրվենք բոյկոտել. Դրան ի պատասխան կան այլ նաև պատկերացումներ, մասնավորապես մերը, որ ոչ թե բոյկոտել, այլ այստեղ մեր տեսակետը մի քանի ուժերի հետ համընկավ, հասցնել արմատական փոփոխությունների ավելի լուրջ փաթեթով ներկայանալ. Այո, պարոն Համբարձումյանը առաջարկում է բոյկոտել. Մենք լսեցինք նաև, ընդհուպ միջև հանրաքվել գնալու և ոչ ասելու ճանապարհով նաև ընթացիկ քաղաքական հարցեր լուծելու մասին. Այդ բոլոր առաջարկները մենք պիտի գնահատելի համարենք, առավել ևս հատկապես այն առաջարկները, որոնք մեր կողմից մերժելի են թվում, կընտրում եմ այդ առաջարկների ուղղությամբ խորը մտածենք, բոլորս տեղյակ լինենք, որ մեր հաջորդ հրապարակային հանդիպումը կլինի ամսի 30-ին, հրապարակային հանդիպումը տեղի կունենա Մատենադարանի մոտ. Այդ հանդիպմանը հրավիրում ենք բոլոր այն ուժերին, որ ասելիք ունեն սահմանադրական փոփոխությունների վերաբերյալ. Բայց մինչ այդ, կարող են տեղի ունենալ առանձին հանդիպումներ, հատկապես այն ուժերի միջև, և պարտադիր չէ, որ նրան մենք էլ մասնակցենք, այն ուժերի միջև, որոնք այսօր նկատեցին, որ իրենք շատ հարցերում համակարծիք են, կամ վաղը կնկատեն. Մեզ մի քանի օրի հարցրին, թե ինչու այսօր ձեր եվրոպական դրոշները չեք ներկայացնում, ասեմ, որ եվրոպական դրոշները միշտ մեզ հետ են, պարզապես մենք մեր գործընկերների հետ այդ հարցը չենք համաձայնեցրել, և այսօր մենք մեզ չենք ներկայացնում, այլ հավաքվել ենք հանրային քննարկումների. Իսկ եվրոպական կողմնորոշումը մեզ համար, այս հանրահավաքին մասնակցած ուժերի հիմնական մասի համար, նրանց արժեքային համակարգը հոգեհարազատ է. Ուրեմն, ես պարտավոր եմ նաև մի քանի խոսք ասել մեր մոտեցման մասին. 1998 թվականին, երբ ես գլխավորում էի սահմանադրական բարեփոխումները, շատ հարցեր ինձ համար այնքան հստակ չէին, մասնավորապես ինչպես անել, որ ներկայացուցչական կառույցը, խորհրդարանը իսկապես լինի 100%-ով ներկայացուցչական. Տարիների տեխնաճան աշխատանքը ինձ հասցրեց այն արդյունքին, որ մենք այսօր ունենք խորհրդարանը 100%-անով ներկայացուցչական դարձնելու բանաձևը։ Ելնելով դրանից, 2014 թվականին մեր կազմակերպությունը սահմանադրական բարեփոխումների մասին առաջին խոսակցությունները տանող իշխանավորներին, նրանց ստեղծած կառույցին ներկայացրեց մեր տարբերակը, որը պայմանականորեն կոչվում է բացարձակ ժողովրդավարության համակարգ. Այս համակարգը ինչու է կարևոր? Այսօր աշխարհում կա 7 բացարձակ միապետություն, նրանք այդպես են կոչվում են, բացարձակ միապետություն, այսինքն քաղաքացիների իրավունքները բացարձակապես ոտնահորող պետական համակարգ կա աշխարհում. Դրան ի պատասխան կիսատ-պռատ, մինչև այսօր աշխարհը կիսատ-պռատ է գնում դեպի ժողովրդավարություն, իր ավելի քան 60 նախագահական պետություններով, մոտ 40 խորհրդարանական պետություններով, սահմանադրական միապետություններով մոտավորապես 30, ամեն դեպքում կիսատ-պռատ է գնում. Այսօր մենք ունենք 100%-ով ժողովրդավարական, բացարձակ ժողովրդավարական պետություն դառնալու բանաձևը. Եվ ես կարծում եմ, որ մեզ հայերիս համար շատ շահեկան է լինելու կոչվել աշխարհի առաջին բացարձակ ժողովրդավարական պետությունը, գոնե իր սահմանադրական համակարգով. Դրա նախադրյալները մենք ունենք, մի քանի գրքեր հրատարակվել են, 4 լեզուներով այդ գիրքն է հրատարակվել, ոչ մի առարկություն, ոչ մի գիտականից չի լսվել,
մնում է, որ մենք կարծում ենք մենք քաղաքական ուժերով դրա կարևորությունը հասկանալով փորձենք դրա շուրջ հայտարարի գալ։ Եթե կստացվի, ես իհարկե կշնորհավորեմ մեզ բոլորիս Հայաստանի աշխարհում առաջին բացարձակ ժողովրդավարության երկիր դառնալը ոչ միայն մեր վարկը կբարձրացնի աշխարհում, այլ դա միակ երաշխիքն է, որ Հայաստանը կդառնա իսկապես հզոր պետություն։ Բացարձակ ժողովրդավարության պայմաններում է, որ ամեն քաղաքացին ոչ ներուժով ներկայանում է Հարությանը։ Ես ևս մեկ անգամ կրկնում եմ, եթե այսօր ելույթ ունեցած մեր ընկերներից որևէ մեկը հանելում անելու ցանկություն ունի, խնդրում եմ ձեռք բարձրացնի և ես կտեսնեմ։ Եթե նոր խոսելու ցանկություն ունեցող կա, նույնպես սիրով կտրամադրենք։ Նայում եմ, չկա։ Այսօր մենք մեր նախաձեռնությունը, ես համարում եմ բոլորիս նախաձեռնությունը, համարում ենք հաջող ընթացք որդեգրած նախաձեռնություն, համարում եմ, որ այն կոչերը, որ այստեղ հնչեցին, այն կոչերը, որ հնչում են մինչև այստեղ միասնական արտաք ստեղծելու, անհետևանք չեն մնա, մենք բոլորս մեր մեջ ուժ կգտնենք, հասկանալու, որ այս գործընթացը շատ կարևոր, ամենակարևոր հարցն է, որ կանգնած է մեր ժողովրդի առջև, անկախ նրանից այստեղ 5 հոգի կլինի, թե 500 հոգի, սա ամենակարևոր հարցն է, սա այն հարցն է, որի օգնությամբ մենք լուծելու ենք մյուս բոլոր հարցերը, ունենալ ազգային հիմնավոր կանոնադրություն, կատարել այնպիսի իշխանապողություն, որ ցանկացած իշխանավոր մշտապես զգա, ինքը քաղաքացու սպասավորն ու ծառան է, ոչ թե այնպիսի իշխանապողություն, որ այսօր ձեր սարսկան հեռանա, ես դառնամ նախագահ, ոչ, մեր առաջարկած իշխանապողությունն այս է, արմատապես երկրի իշխանակիրը պետք է դառնա Հայաստանի քաղաքացին, ես դրա ճանապարհը կա, մենք միասնական ուժերով կարող ենք Հայաստանը դարձնել ամեն հզոր երկիրը, շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն ուժերին, որ արձագանքեցին մեր հրավերին, հանդիպելու ենք 5-7 օրը, ամսի 30-ին, Մատենադարանում, ինչու ժամը 5-ին, չնայած տոթին, որովհետև այդ օր ունենք նաև երգ, եթե միշտ այդ մենք համաձայնության գանք, թերևս Անդրեաս Խուկասյանի առաջարկը ընդունենք, որ այս պահին այդպիսի խայտառակ նախագիծ Հանրությանը ներկայացնող հանձնաժողովը պետք է լուծարվի, և գուցե մեր այդ երթի իմաստը հենց դա էլ լինի, ամեն մեկը թող իր պարտ կհամարի երազեկել իր բարեկամներին, հարևաններին, գաղափարակիցներին, որ այսօր մեր ազգի համար շատ կարևոր հարց է քննարկվում և քննարկվում է աննախադեպ հրապարակային մտքերի փոխանակության ճանապարհով։ Շնորհակալություն, աստված բոլորիս պահապան։